Հանուն հո եւ որդո եւ օգուն սրբո ամեն։ Այսօրվանից հարության կիրակիների շրջանն է սկսում, առաջին կիրակին է հարության, այսինքն տոնական տարբեր տոների հետ կապված կիրակիների շրջանն ավարտվեց, հիմա անցանք այն հասանք այն վիճակին, որ ամեն կիրակի հարության կիրակի, ուրեմն այս շրջանն է եւ այսօր առաջին կիրակին հարության Եղիա Մարգարեի հիշատակն ենք կատարում։ Եղիա Մարգարեին է նվիրված, ինչու համար, կարծում եմ, որովհետև Եղիան այն Մարգարեն էր, որը հարության սկիզբը դրեց, որը կենդանի մնաց, որը ապրեց և մի տեսակ երկինք հարություն առավ, կարծեք թե երկինք փոխադրվեց կենդանի և սրանով հարության կիրակիների սկիզբը դրվեց։ Երբեմ է գալիս կամ մեջտեղ է գալիս, ուրեմն երկինքը կապելով, Աստու առաջին ուրեմն պատգամներ Եղիային, որ գնա թագավորին ասի, որ 3 տարի 6 ամիս անձրև չի լինելու, սով է լինելու։ Եվ Եղիան այդպես էլ արեց, գնաց թագավորին ասեց, որ 3 տարի 6 ամիս անձրև չի լինելու, ջուր չի ընկնելու, երկնքից սով պետք լինի։ Դժվար բան է սովը, դժվար բան է։ Հիմա մեր մոտ սով չէր, բայց հենց այդ արտակարգ վիճակ հայտարարեցին, ամեն մարդեր, եթե ոչ չասեմ շատ, ոմանք շատ, ոմանք եւ գոնե մի քիչ ավել սկսեցին գնումներ անել, մտածելով, որ հեսա սովը կգա, մենք սոված կմնանք, մի քիչ պաշար կուտակենք մեր տաներում, երկու հատ օճառ ավել առնենք, որտեղ կարող խանութում օճառ չլինի, կամ ես, կամ ենք, կամ ենք։ Իսկ ստեղ սով էր, այն էլ 3.5 տարի երաշտ, բայց Եղիան ինչ պիտի աներ, Եղիան պիտի ասեր, գնա մի քիչ, քանի որ ինձ Աստված հայտնել է, ես գիտեմ, որ այդպիսի բան է լինելու, գնա մի հատ լավ ամբար կառուցեմ կամ ճարեմ կամ վարձեմ կամ գնեմ, ինչքան կարամ, քանի էժան է ուտելիքը, հավաքեմ, լցնեմ մեջը, որտեղ հեսա սովը սկսելու է, որ ես իմ գլխի ճարը տեսնեմ, կամ նաև իմ մերձավորների։ Բայց Եղիան այդպես չմտածեց, եւ Աստված էլ հատուկ ճանապարհ ուներ Եղիային կերակրելու։ Ինչ ասեց? Ասեց կգնաս Քորեթի հեղեղատը, այնտեղ կնստես, այնտեղ ջուր կա, այդ ջրից կխմես, եւ նաեւ ես քեզ ուտելիք կուղարկեմ։ Իսկ ինչպես էր ուղարկում Աստված ուտելիք? Հրաշքով, ակռավները օրեկան 2 անգամ հաց եւ միս էին բերում։ Ինչ որ մի բանջար չէր ուտում, է միս էր ուտում նույնիս։ Ակռավների միջոցով Աստվածային հրաշքով։ Եվ այդտեղ Եղիան բավականին մնաց։ Գիտեք, վերջի անգամ մենք որ Երուսաղեմ ուխտի են գնացել, վերջի անգամ էր, նախավերջիններ չեն հիշում, գնացինք այդտեղ, այդ տեղը, որտեղ Եղիա Մարգարեն նստել էր, վերջին անգամ, գնացինք այդտեղ, որտեղ Եղիա Մարգարեն նստել էր Քորաթի հեղեղատի ափին, անապատի մեջ, կիզիչ անապատի մեջ, չոր ցամաք ավազների մեջ, միակ փոքրիկ, սենց արմի նման բան է գնում, այդ հեղեղատն էր, որտեղից Եղիան ջուր էր խմել։ Այո, հիմա էլ, մեկ-մեկ լինում է ցամաքումը, լինում է ցամաքումը, դե բնական է երաշտ տարին պիտի ցամաքի։ Եվ երբ որ Եղիան այդտեղ մի որոշ ժամանակ սնվեց, հետո ինչ ասեց Աստված, ջուրը վերջացավ այդտեղի, Աստված ասեց, հիմա գնա մի հատ Սարեպթա, հա, հեթանոս, միտեղ, հա, և այնտեղ մի այրիկին քեզ պիտի կերակրի, և գնաց այդտեղ էլ հրաշքով կերակրվեց Եղիան, ինչ արեց? Աստված ասեց, այդ այլի կնոջ յուղի կճուճի միջից յուղը պիտի չպակասի, քանի դեռ հլը երաշտը չի վերջացել, և իր տաշտից էլ ալյուրը պիտի չպակասի։ Եվ Եղիան եկավ այդ այրուն գտավ, և այդ այրուտան ապրեց, քանի սով էր, քանի երաշտ էր, 3.5 տարի թե Եղիան, թե այրու ընտանիքը սնվեցին Աստվածային հրաշքով։
մենք խառնվում ենք իրար։ Մենք ասում ենք՝ «Բա որ էսա եկան, բա որ էսա պեչատները խփեցին մեր ճակատին, չիպերը կողեցին մեր մաշկիտակ, մենք ինչ ենք անելու, ինչ ենք ուտելու, աշխատավարձը որտեղից ենք ստանալու, բանկերը մեզ փող չեն տալու, էս սենցանելու, նենց անելու»։ Բա Եղիանը տենց մտածեց, չմտածեց։ Աստված էր Եղիայի Տերը և Աստված մեզ պիտի հոգար Եղիան, ինչ պիտի ուտի, որտեղից պիտի փող ստանա, ուր պիտի գնա, ինչ պիտի հագնի։ Այսինքն, մենք Տերը հավատենք, մենք հավատք չունենք, մենք Աստծուն չենք վստահում, մենք մտածում ենք մեր խելքին, մեր բանին վստահենք, ինչ անենք, որ մենք կարողանանք խուսափել, հանկարծ այդ բանի ընդհանուր հոսքի տակ չընկնենք, ընդհանուր այդ վիճակի մեջ չհայտնվենք։ Հետո այդ այրուտանը Եղիան ուրիշ հրաշ գործեց, ինչ արեց, այրուտ տղան մահացավ, Եղիան մեռած երեխային կենթանացվեց, աղոտ կարեց և երեխան կենթանացավ, շունչը հոգին վերադարձավ, կենթանացավ, հարություն առավ։ Հետո էլի Սուրբ Գիրքը շարունակում է խոսել Եղիայի գործերի մասին։ Ուրեմն, հետո ժամանակը, որ լրացավ, ասեց, գնա թագավորին ասա, որ արդեն երաշտը պիտի դադարի։ Ինչի համար էր երաշտը եղել, մեղքի համար, ասեց, ձեր մեղքերի պատճառով։ Եվ երբ որ Եղիան գալիս էր թագավորի մոտ, Եղիան գիտեր, որ թագավորը մարդիկ ա ուղարկել այդ 3.5 տարի, իրան որոնել են ոչ միայն Իսրայելում, այլ նաև շրջապատի երկրներում, հարևան երկրներում, որպեսզի Եղիային բռնեն, սպանեն, որտեղ թագավորը այդպես էր մտածում, որ այս Եղիայի անեծքն ա, որ երաշտա, ինքը ասեց 3 տարի 6 ամիս, չէր մտածում, որ Աստուծա Եղիանով ա, որ Եղիան երաշտան էր, և ասում էր Եղիային, որտեղ գտնեք, կսպանեք։ Հիմա որ ասին գնա թագավորի մոտ, Եղիան մի պահ վախեցավ, բայց դե Աստված էր ասել, պիտի գնար, հովնանի նման չթողեց Աստծո պատգամը փախներ հեռու երկիր, գնաց, գնաց, և երբ որ թագավորին տեսավ, թագավորը Եղիային ինչ է ասում, հենց հանդիպեցին, թագավորը Եղիային ասում է, այդ դու ես Իսրայելը տակնու վրա անողը, և հիմա տեսեք Եղիայի պատասխանն ինչ է ասում, ես չեմ Իսրայելը տակնու վրա անողը, այլ դու և քո հոր տունը, որ լքելով ձեր Տեր Աստծուն գնացել եք Բաղին հարողների ետևից։ Հիմա մի հատ Եղիա չկա այսօր մեր մեջ, որ ելնի այս իշխանավորներին ասի, դուք եք աշխարհը տակնու վրա անողը, թողել եք Աստծուն, ընկել եք ձեր կեղտոտ, պիղծ ճանապարհների ետևից, Աստծո պատվիրանը անարգել եք, Աստծո եկեղեցին անարգել եք, Աստծո պաշտամունքը թողել, հեռացել եք, գնացել եք ձեր ետևից։ Եվ ինչ է ասում, ասում է, մարդ ուղարկիր դե, գնա հավաքիր, հետ ում եք պաշտում, գնա կանչի քո այդ տարբեր տեսակի պաշտամունքները, մարդու իրավունքները, չգիտեմ, եվրոխորհուրդը, ՄԱԿ-ը, առողջապահության համաշխարհային կազմակերպություն, դե դրանց բոլորին հավաքի բեր, այ կանգնենք Աստծո առաջ, տեսնենք ով ա ճիշտ, ինչն ա ճիշտ այս աշխարհի մեջ։ Եվ Եղիան, գիտեք, հատված ընթերցում էր, եթե ուշադիր լսեցիք, ուրեմն Բաղի կռապաշտ մարգարեներին, բոլորին, ուրեմն ոչնչացրեց, ոչնչացրեց, որովհետև Աստված Եղիային լսեց, բնականա կուրքերի պաշտամունք մատուցողները պետք է խափանվեին, և ոչնչացրեց, այսպիսով Եղիան Իսրայելը մաքրեց կռապաշտությունից, Իսրայելը մաքրեց կուրքերի պաշտամունքից, դիվային սատանայական մոլորություններից, և այդ ժամանակ էր միայն, որ անձրև եկավ, անձրև եկավ։ Հիմա շարունակությունը ասում է, թագավորը գնաց, հիմնական այս բաների Աստուն հեռանալու պատճառը թագուհին էր, Հեզաբելը, որը օտար էր,
օտար աստվածների էր երկրպագում եւ թագավորի եւ ամբողջ Իսրայելի մեջ իր պաշտամունքներ բերել մցրել գնաց թագուն պատմեց որ Եղյան կոտորել է քո ուրեմն քուրմերին թագուին բարկացավ եւ ասաց մինչեւ վաղը այս ժամը Եղյան կենթանի պիտի չմնա Եղյան վախեցավ եւ փախավ փախավ հետո երկար ճանապարհ գնաց հետո գնաց 40 օր չկերավ, չխմեց, գնաց բարձրացավ Աստծո լեռը եւ Աստծո հետ հանդիպեց։ Այստեղ ինչ ենք տեսնում։ Մարդկային բաներ, այդ քաջ Եղյան, որ թագավորին ասում էր, ես չեմ, այդ դուք եք, որ այս երկիրը պղծել եք ձեր անօրենությամբ, որ չվախեցավ այդ 1000 մարդ սուտ քուրմերի առաջ կանգնեց եւ մենակ 1000-ին հաղթեց ու կոտորեց, հիմա Եղյան վախեցավ։ Վախեցավ, փախավ եւ ոչ միայն վախեցավ, համել հուսալքվեց, ասեց հոգնել եմ արդեն, ուզում եմ մեռնեմ, մեռնելս գալիս է Տեր Աստված հոգի սարպրծնեմ։ Մինչև ինչքան ես անեմ, մինչև ինչքան ես տվայտանքների, այս տարակույսների պայքարների մեջ լինեմ։ Եվ այսպես այս վիճակով գնաց Աստծո առաջ կանգնեց։ Գնաց եւ Աստված իր հետ խոսեց։ Աստված նորից իրեն հորդորեց, թե ինչ պիտի անի, նորից Աստծով զորացած գնաց։ Ինչի եմ ասում։ Մենք էլ հաճախ հոգնում ենք, մենք էլ հաճախ վախենում ենք, մենք էլ հաճախ հուսահատվում ենք մարդկայինա։ Եվ նույնիսկ այդ մեծ մարգարե Եղյան, որ Աստված այնքան էր հավանում, հավանում, որ կենթանի կենթանի երկինք տարավ, այդ մարդն էլ այդպես վիճակների մեջ հայտնվեց, եթե ճիշտ եմ հասկանում իրքը։ Վախեցավ, հուսահատվեց, ասում է, ինչա Տեր Աստված, ամբողջ Իսրայելի մեջ մենակ ես եմ մնացել, այդ քեզ պաշտող չի մնացել։ Եվ ի վերջո, այս ամեն ինչի միջով Եղյան անցավ, թակավ Աստված նոր պատգամներ տվեց, գնաց այդ բաներն էլ արեց, ուրեմն մի երկու տեղ թակավոր օծեց, իրեն հաջորդ ընտրեց Եղիսեին, եւ վերջապես տեսանք, թե ինչպես Աստված Եղյային հրեշտակների, հրեղեն հրեշտակների կարգով հափշտակեց երկրից եւ երկինք տարավ կենթանի կենթանի։ Այսօր այդ հրեղեն մարգարեի հիշատակն է, որ մենք կատարում ենք։ Այսօր այդ կենթանի մարգարեի հիշատակն է, որ կատարում ենք, որը մահ չտեսավ, որը երկրից փոխադրվեց երկինք։ Աստծո հաճելի մարգարե եւ այնքան հաճելի, որ Հովանես Մկրտչի մասին, երբ կանխասացություն կար, մարգարեություն կար, ասում է Եղյայի հոգով պիտի գա։ Այսինքն Եղյայի հոգին ի՞նչ է, Աստծո նախանձավորության հոգին։ Մեղքի, անօրենության, անիրավության, պղծության, Աստծո պատվիրաները խախտելու դեմ անհանդուրժողականության հոգին է, որով նաև Հովանես Մկրտիչն էր անում։ Հովանես Մկրտիչն էլ իր ժամանակվա թագավորին էր հանդիմանում, և այդ հանդիմանելու համար իր կյանքով հատուցեց, գլխատվեց թագավորին։